Բանսակյան շատ կներեք էլի ես այսքան նվաստացած էս արդեն եթե ներում եմ նորից եք անում ձեզ իհարկե վերաբերում օրենքի չրչանակներում կանոնական ձայնը տալիս եմ ձեզ բայց չի կարելի այսպես վարել չէ երբ որ մեր իրավունքի մեջ է 20 րոպե ընդմիջում վերցնել ինչի՞ չեք տալիս դա իմ լիազորությունների շրջանակում է հիմա դուք ձեր հարցը նույն հարցով չէ պարոն Սահակյան Լրջակույն հարցեր ենք այստեղ մենք այստեղ քննարկում, չէ՞։ Այն օրենքը, որ դուք անցկացրեցիք այդ ձևով, գիտեք, որ դա ժողովրդի 80%-ի կողմից չի ընդունվում։ Քաղաքական ուժերը այսօր մեծամասնություն, որ ունեն համամասնականի առումով դեմ են դրան։ Չեք գիտակցում այդ բոլորը։ Մենք խնդիր ենք դնում այսօր այս հարցի շուրջ ավելի լուրջ քննարկումներ անցկացնելու։ Մենք կարիք ունենք 20 րոպեի ընդմիջման որոշելու ինչ ենք անելու։ Կարող է օրենք ենք խախտում։ Բայց սա ուրիշ հարց է, չէ՞։ Ուրիշ հարց է։ Հավիարկություն։